Բարի ողջույն, սիրելի ժողովուրդ, իմ ընկերություն։ Այսօր Լուսինը 5 օրեկան է։ Համարյա համարվում է ամբողջ ամսվա լուսնային օրերից ամենից բարեհաջող օրը, եւ Լուսինը գտնվում է Ջրհոսում 26-27, սա շատ հետաքրքիր օր է, Ջրհոսը քանի որ օդի նշան է եւ ազատություն է սիրում, բոլոր մարդիկ ուզում են ազատ լինեն իրենց խոսակցականի, հանդիպումների։ 5 օրեկան Լուսին, հիշեք, ամեն ամիս կա 5 օրեկան, բոլոր օրերը ամսվա մեջ կան, ուղղակի դուք ֆիքսեք, որ իմանաք ամեն 5 օրեկանի ժամանակ մարդիկ իրենց ինչպես պահեն։ Քանի որ մեր ժամանակը սուղ է, չեմ կարող շատ երկար ասեմ, հիմնականն է վերցրել, միշտ կորիզն եմ ուզում ասեմ, հետո կերկարացնեմ արդեն, երբ որ մի քիչ ժամանակը շատանա զրուցելու։ Տեղեկատվության օր է, պարզապես աշխատեք որևիցե տեղեկատվություն լսելու համար մի քանի անգամ ճշտել, մի անգամից ոգևորվեք, քանի որ մենք այնտեղ Վեներա և Մերկուրի ունենք կարիճում, մի քիչ լավ շրջան չի, հոշոտելը շատ է գալիս, հատկապես զույգերին վերաբերվող ամուսինների, որտեղ ահավոր հիմա բացահայտումներ ա գնում անառակության, այլասերվածության, դավաճանության և հարցը բերում ա բաժանման, հեռացման։ Մի քանի անգամ ճշտեք, նոր անցեք, ձեր ենթադրությունները թողեք մի կողմ, կասկածները թողեք մի կողմ, որտեղ խանդային տեսարաններ էլ կա, ու աշխատեք իրար մոտ զույգերը չլինել, որ ծեծուծառ չլինի ձեր միջև։ Այդ ինֆորմացիաները լսեք ուշադիր, ճշտեք, որպեսզի թույլ ըմբռնումներ չլինեն, ընդհանրապես ամեն առումով ա դա ասում։ Օրը հոգևոր ուղու շրջան ա համարվում, հոգևոր ուղու, հոգևոր արթնության սկիզբն ա, նաև լուսնային ամսվա ամենաբարեհաջող օրերից մեկն ա համարվում, որը տալիս է նաև վճռականություն և պահանջկոտություն։ Հիմա Լուսինը Ջրհոսում, տեսեք, իրենից ինչ ա ներկայացնում, փոփոխությունների օր ա համարվում, նոր տեխնոլոգիաներ լավ ա դրանով զբաղվեք, հաղորդակցության օր ա, նոր գաղափարների, ստանդարտներից դուրս, և մարդիկ ուզում են անդադ, սահմանափակումներ չեն սիրելու, ազատության են ձգտելու մարդիկ, նոր մոտեցումներ փնտրելու ցանկություն, այսօր վաղը մարդիկ չեն սիրելու սահմանափակումներ, լավ չէ այս շրջանը կոշտ կանոնների, որովհետև իրար մեջ անախորժություն կգնա։ Եթե որևէ, մինչև անգամ ծնող երեխա, եթե կոնկրետ ասի նստ տեղդ, մի շարժվի, արդեն լավ չի լինի։ Մի որոշ ժամանակ գոնե այս երկու օրը ձեզ հանգիստ պահեք, որպեսզի օրերը խաղաղ անցնեն, չմոռանանք, դեռ մեր Մերկուրին հետընթաց է, ամսի 3-ից հետո նոր ինքը ուղիղ ընթացք կլինի, բայց օրը ընդհանուր վատ օր չի։ Ձեզ համբերություն և հաջողություն։